Մեծ պատիվ ու պատասխանատվություն է լինել Նիկոլ Աղբալյան ուսանողական միության անդամ, անձամբ ինձ 9, շուրջ արդեն 10 տարիների անդամ որպես մեծ պատասխանատվություն է եղել իմ համար թե ուսանողական միության աշխատանքներ կատարող որպես, թե նաև որպես այդ աշխատանքների կազմակերպիչներից մեկը։ Կարծում եմ, միությունը եզակի կազմակերպություն է հայ քաղաքական, երիտասարդական քաղաքական իրականության մեջ, շատ ու շատ քաղաքական կուսակցություններից ավելի մեծ փորձառություն ունեցող, ինչպես գիտեք, այսօր նշում ենք միության 35-րդ տարեդարձը արդեն։ Եվ Նիկոլ Աղբալյան ուսանողական միության, այդ միության գործունեությունը ես ցանկանում եմ, ես մաղթում եմ, որ վարակիչ լինի հայ քաղաքական իրականության մնացած կուսակցությունների, երիտասարդական կազմակերպությունների համար, որտեղ գործունեության յուրաքանչյուր դրվագ միմիայն ի նպաստ հայության ու Հայաստանի շահերի է եղել։ Նաև մեզ հետաքրքիր է, ինչպես եք պատկերացնում Նիկոլ Աղբալյան ուսանողական միության հետագան 35 տարի հետո։ Ես կարծում եմ, Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը գնալով պետք է իր ազդեցությունը մեծացնի։ Ուսանողականի անդամների տեսակը պետք է ավելի ընդգրկուն լինի, ավելի ներառական լինի, որտեղ այն ինչ որ կարողացել ենք մենք ձեռնարկել ու հաջողել այս տարիների ընթացքում, միմիայն նպաստ է բերել, որևէ բան վնասակար, բացասական ազդեցություն չի ունեցել, եւ որքան այդ դրականը ընդլայնենք, որքան ավելի արդյունավորենք մեր աշխատանքները, կարծում եմ, այնքան ավելի տրամաբանական կլինի եւ նպատակային կլինի։